Երևան պարկի համահիմնադիր Գագիկ Նուշիկյան կպատմի պարոն Նուշիկյանը, թե ինչպես հաջողվեց հեքիաթը դարձնել իրականություն։ Ես ձեզ ողջունում եմ, շատ ուրախ ենք ձեզ տեսնել, երկար ենք սպասում ձեզ, ձեր ելույթը և մեծ սիրով խոսքը փոխանցում ենք ձեզ։ Շնորհակալություն։ Նախարաջնորդման շնորհակալություն հայտնել Visa Conference-ի կազմակերպչական թիմին, շատ հետաքրքիր միջոցառում են կազմակերպել, շատ փորձառու պրոֆեսիոնալ խոսնակներ կան, իմ համար հաճելի է այդ ցանկում ընդգրկված լինել, սա իմ առաջին ելույթն է։ Այսպիսով ես կպատմեմ Երևան պարկի բրենդի կազմավորման, հերոսների ստեղծման և այնուհետև ատրակցիոնների ընտրության մասին։ Ուզում եմ սկսել նրանից, թե ինչ է զվարճանքների այգին և ինչով է տարբերվում թեմատիկ զվարճանքների այգուց։ Զվարճանքի այգին դա տարածք է, որ ունի ատրակցիոններ, խաղեր, ներկայացումներ և զվարճանքի ձևեր, բայց կենտրոնացված չէ մեկ ընդհանուր գաղափարի շուրջ։ Սրանց օրինակ ԱՄՆ-ում գտնվող Six Flags, Anglia Alton Towers։ Թեմատիկ զվարճանքների այգին տարբերվում է նրանով, որ նույն զվարճանքների այգին է, սակայն կենտրոնացած է ընդհանուր գաղափարի շուրջ։ Սրա ամենավառ օրինակներն են Disney Land և իմ ամենասիրելի պարկը Էֆտելինգը Հոլանդիայի։ Ինչով է տարբերվում օրինակ Six Flags-ը։ Six Flags-ը շեշտը դնում է ատրակցիոնների վրա, այսինքն ամենամեծը, ամենահարագը։ Իսկ Disney Land-ն ու Էֆտելինգը, երբ որ մուտք ես գործում այնտեղ, դու հասկանում ես, որ ամեն մի փոքր մասնիկ մեկ գաղափարի շուրջ է, սկսած աշխատակիցների հագուստից, երաժշտությունից, ատրակցիոնների դեկորացիաներից և այլն և այլն։ Երևան պարկը դա թեմատիկ զվարճանքի այգի է։ Ինչու ենք մենք ընտրել թեմատիկ զվարճանքի այգի, պատճառները երկուսն են։ Առաջինը, դա ավելի խորը էմոցիոնալ կապ է հյուրերի և հատկապես երեխաների հետ։ Այսինքն, եթե դու ունես ամենաբարձր ատրակցիոնը, ինչ-որ մեկը կարող է սարքել էլ ավելի բարձր ատրակցիոն և քո ատրակցիոնը կկորցնի իր selling point-ը, այսպես ասած։ Իսկ երբ որ դու ունես յուրօրինակ, յուրահատուկ թեմա, յուրահատուկ հերոսներ, մարդիկ գիտեն, որ մենակ Երևան պարկում են կարող հանդիպել իրենց սիրելի հերոսներին, ուստի երեխաների մոտ ավելի խորը էմոցիոնալ կապ է ձևավորվում տվյալ վայրի հետ։ Երկրորդ պատճառը դա կոմերցիոն է, թեմատիկ զվարճանքների այգուց ավելի հեշտ է ձևավորել տարբեր ուրիշ սեգմենտներ, որոնցից են օրինակ մուլտֆիլմեր, հեքիաթներ և այլն։ Ստեղծելու բրենդը և հերոսներին։ Առաջինը, մենք շատ շուտվանից մտածում ենք, որ Երևան պարկ անունը պետք է լինի։ Հիմնական սրա պատճառը նա է, որ Երևան բառը, Երևան քաղաքը ու Հայաստանը դարձնենք ավելի ճանաչելի, քանի որ մեր մոտ այն մատակարարները, որ վաճառում են մեզ ատրակցիոններ, իրանք իրենց մոտ ու տարբեր տպագիր և օնլայն հարթակներում ցույց են, որ Երևան պարկին վաճառվեց այսքան ատրակցիոն ու այսպիսով Երևանը դառնում է ավելի ճանաչելի հանրության։ Մենք շատ ենք ուզում կենտրոնացնել մեր գաղափարը դասական ու արկածային պատմության շուրջ, այսինքն կան գլխավոր հերոսներ, կան երկրորդական իրենց ընկերները, իրենք հանդիպում են վատ հերոսին, այսպես ասած, անցնում են դժվարությունների միջոցով, ընթացքում լինում է ընկերություն, սեր և այլն և այլն։ Մեր համար կարևոր է ունենալ համաշխարհային ճակերտների մեջ ճանաչելի ոչ, բայց ունենալ հայկական տարեր, այսինքն ստեղծել նենց մի բան, որով հայերը կարող են հպարտանալ ու ասել, որ սա մերն է, բայց նաև ընկալելի լինել տուրիստների և օտարերկրացիների համար։ Մեր առաջին փորձը դա իտալական կազմակերպության հետ էր, ով մասնագիտացված էին զվարճանքի այգիների կոնցեպտ դիզայնով։ Իրանք օրինակ մեզ առաջարկում էին, սա մեր ներսի տարածքն է, որ հատվածը ինչ ձևով սարքել ու դեկորացիաներ անել, օրինակ մուտքի ձախ պատը անել այսպես, մանրամասն գծագրերով, գույներով, ամեն ինչով, որպեսզի մենք հանձնեինք մեր դեկորացիա սարքողներին ու արխիտեկտորներին և իրանք կարողանային սրանից շատ շուտ ստանալ վերջնական ռեզուլտատ։ Սակայն այս իտալական կազմակերպությունը մասնագիտացված չէր բրենդի, լոգոյի ու հերոսների ստեղծման մեջ, բայց նենց ստացվեց, որ մեր առաջին լոգոն ու հերոսներին սարքեցին հենց իրանք։
այստեղ կարող եք տեսնել մեր առաջին լոգոն եւ հերոսները։ Առաջին հայացքից, որ նայում ենք, մեր ուզածը ստեղ ինչ-որտեղ պահպանված է, այսինքն Երևան Պարկ անունը կա, ինքը, որ նայում ես, հասկանում ես, որ մուլտֆիլմը արկածային ընդհանուր թեմայի շուրջ է։ Մենք փորձել ենք իհարկե հայկական տարրեր մտցնել, եթե կնկատեք շորերի վրա, մաշկի վրա կան հայկական արնամենտներ, բայց շատ կարճ ժամանակ անց մեր այն ժամանակվա մարքեթինգի ղեկավարը եւ ես հասկացանք, որ մենք չենք ուզում առաջնորդվենք այս լոգոյով ու այս հերոսներով։ Լոգոյի մասին կարծում եմ շատ բան կարիք չկա ասելու, շատ շատ պարզ է ինքը ու շատ հեշտ մոռացվող։ Հերոսների առումով մեր համար իրանք շատ մանկական էին առաջինը, եւ երկրորդը իրանց պակասում էր խորություն։ Ուստի մենք որոշեցինք գնալ այն ուղղությամբ, որ ստեղծել նոր բրենդ, անել նոր ներդրում, բայց ստեղծել նոր լոգո եւ նոր հերոսներ։ Այսպիսով մենք փորձեցինք դա անել լոկալ ուժերով։ Մենք կապնվեցինք լոկալ բրենդինգային գործակալությունների հետ, ինչպիսիք էին օրինակ Marrog-ը, բրենդը, Zook-ը։ Իրանց առջև դրեցինք խնդիր, ասեցինք մենք ունենք սահմանափակումներ, օրինակ անունը, արդեն արված դիզայնը, XYZ բաների, եւ մենք ուզում ենք մեր հերոսները լինեն արկածային, հայկական տարերով եւ այլն եւ այլն։ Իրանք բոլորը առաջ եկան բավականին հետաքրքիր ու շատ տարբեր մտքերով։ Մենք ասել ենք ներկայացրեք ընդհանուր հեքիաթ, հերոսներ, եթե չհասցնեք նկարել ոչինչ, կոն ընդհանուր իրանց ներկայացրեք։ Բայց մենք վերջի վերջո ընտրեցինք մայևցիկային, որովհետև գտանք, որ իրանք ավելի շատ հասկացան, թե մենք ինչ ենք ուզում ստանալ։ Բրենդը, ինչով մենք սկսեցինք, խորը վերլուծությամբ, այսինքն մենք վերցրեցինք 15-ից 20 մեծ եւ փոքր սվարճանքի այգիներ ամբողջ աշխարհով, եւ մենք սկսեցինք խորանալ իրենց լոգոյի մեջ, իրենց ընդհանուր ոճի մեջ։ Առանձին-առանձին մայֆտիկան ներկայացրեց ամեն պարկի համար այսպիսի վերլուծություն։ Ինքը մեծ է, փոքր է, մենակ դրսի հատված ունի, թե ունի նաև ներսի հատված, թիրախային խումբը, ընտանիքներ, երեխաներ, թե խառը, գտնվելու վայրը, քաղաքում, քաղաքից դուրս, ինչքան քաղաքից հեռու եւ այլն եւ այլն։ Նաև ուսումնասիրեցինք իրենց հերոսներին, ոնց են ստեղծվել, ինչ նշանակություն ունեն պարկում, ինչ նշանակություն ունեն ընդհանուր հեքիաթի պատմության մեջ եւ այլն։ Գովազդային մատերիալներ, բուկլետներ եւ այլն եւ այլն, նաև նույնպես ոնց են կոմունիկացրել իրանք իրենց բրենդը։ Այսպիսով մենք հասկացանք, որ մենք ուզում ենք Երևան Պարկը լինի հեքիաթային, ուզում ենք լինի կախարդական ֆենտեզի, ինչի՞ եմ սա առանձնացրել հեքիաթայինից, որովհետև տարբեր հեքիաթներ կան, օրինակ Շունն ու Կատուն եւ կա Գարի Պոտերը, երկուսն էլ հեքիաթ են, բայց Շունն ու Կատուն ավելի ոնց որ երեխաների համար է, իսկ Գարի Պոտերը բոլորս գիտենք։ Մենք ավելի շատ ուզեցանք գնալ ֆենտեզի ուղղությամբ, որպեսզի հասանելի լինի բոլոր տարիքային խմբերին։ Երրորդը շատ կարևոր էր մեր համար, որ բրենդը լինի վստահելի, որ մարդիկ նայեն Երևան Պարկին ու զգան ապահովություն։ Սկսեցինք լոգոից, ներկայացրել են մոտ 3-4 կոնցեպտ, բայց քանի որ ժամանակը սուղ է, կներկայացնեմ մենակ մեր արդեն եղածը։ Մայֆտիկան վերցրել էր ամերիկանսկի գորկի այսպես ասած ճյուղավորումը, համադրել էին դա կախարդական Ալիսա Ստրանեչուձես, Վիլի Վոնկա այդ թեմատիկայի հետ, եւ մենք որպես արդյունք ստացել ենք մեր բրենդը, որը իմ կարծիքով թե լոգոն, թե գունային համադրությունը ցույց են տալիս այն, ինչ մենք ուզում ենք։ Իհարկե սարքել ենք շատ մեծ բրենդ բուկ, ստեղծել ենք հայկական վերսիան նույն լոգոյի եւ այլն։ Լոգոից հետո մենք անցանք հերոսներին, որը էլ ավելի դժվար էր իհարկե։ Մենք գիտենք այն ժամանակ, որ մեզ պետք են գլխավոր հերոսներ՝ տղա եւ աղջիկ։ Ինչի՞, որովհետեւ երեխաները ավելի հեշտ են իրենց ասոցացնում տղայի կամ աղջկա հետ։ Այսպիսով մենք քանի որ ուզում ենք, որ իրենք ունենան հայկական տարեր, բայց չլինեն շատ ազգային, որոշեցինք նայել տարբեր տարազների էլեմենտներ, ընտրել այն նրանք եւ օգտագործել մեր հերոսների արտաքին տեսքերի մեջ։ Ահա մեր տղայի սքեչերը, նույնը արեցինք աղջկա հետ կապված։ Ա
Հարթակին տեսքի մեջ նաև մտնում է դեմքի արտահայտությունը, իհարկե, որը կապված է ավելի շատ բնավորության հետ, բնավորությունից կխոսամ մի փոքր ուշ։ Արդյունքում մենք ստացանք երկու հերոս՝ Յանը, արկածախնդիր պատանին, և Աննան, Էմորիայի արքայադուստրը։ Իրանց բնավորությունների հետ կապված եղան մեր մոտ բազմաթիվ քննարկումներ։ Ասեմ, որ Մայևցիկայի թիմում կար ընդամենը մեկ տղա, և մնացածը բոլորը աղջիկներ էին։ Ուստի մենք ունեցանք մեր տարաձայնությունները, թե ով ոնց պիտի լինի։ Իրանք բնականաբար ասում էին, որ Աննան պիտի լինի ռիսկով, անկախ, և այլն, և այլն։ Մենք որպես տղա ասում էինք, կարա տենց լինի, բայց Յանը ամեն դեպքում առաջի տեղը պիտի լինի։ Ինչի ենք մենք սրա վրա ուշադրություն դարձնում, որովհետև մենք հասկացանք, որ եթե մենք հաջողության հասնենք, երեխաները շատ են նմանվելու, ուզելու նմանվել մեր հերոսներին։ Ուստի մենք կարող ենք տանել տարբեր դասերակցական աշխատանքներ ու ցույց տալ, թե ընդհանուր տղան ոնց պետք է լինի, աղջիկը ոնց պետք է լինի մեր պատկերացումով։ Սա իրանց արցանների պրոցեսն է և վերջնական արդյունքը։ Սա Աննան ու Յանը մեր ներկայացման ժամանակ։ Գլխավոր հերոսներից հետո մենք պետք է ընտրենք իրանց ընկերներին։ Քանի որ առաջին փորձը եղել էր նենց, որ արդեն կենթանիներ էինք մենք ընտրել, իմ մոտ տպավորություն կար, որ կենթանին ճիշտ է։ Բայց Մայևցիկան մեզ առաջարկեց, առաջ բերեցին Գալավալոմ կամ մուլտֆիլմը, որտեղ ամեն հերոս տվյալ էմոցիա է ցույց տալի, օրինակ ուրախություն, տխրություն և այլն, ու ասեցին, եկեք սահմանենք 4 էմոցիա, որը մարդիկ զգում են զվարճանքի այգիներ գալուց, և իրանցից ստեղծենք արդեն ընկերներին, պահապաններին։ Ներկայացրեցին այս սպեկտրը, տարբեր էմոցիաներ, որոնք մարդիկ զգում են, երբ որ գալիս են զվարճանքի այգի։ Խմբավորեցինք 4 մասի, առաջինը joy ուրախություն, calmness հանգստություն, braveness խիզախություն և curiosity հետաքրքրասիրություն։ Ամեն հերոսի համար սահմանեցինք հետևյալը, ինչ գույնի հետ է ասոցացվում տվյալ էմոցիան, բնության մեջ ոնց ենք իրան տեսնում, ինչ կենթանու հետ է ասոցացվում, ինչ մատերիալի, ուրիշ հերոսներ, որ ասոցացվում են տվյալ էմոցիայի հետ, և արդեն դեմքի արտահայտությունը։ Առաջին փորձը եղել է սա, իհարկե առանձին գույներով բաժանած։ Առաջին փորձից հետո Մայևցիկայի թիմը շատ վստահ էր, որ իրանք կթել են այն, ինչ որ ման էին գալիս։ Ես ընդունեցի, որ կենթանիները ճիշտ չեն, ընդունեցի, որ էմոցիաների գաղափարը շատ ավելի հետաքրքիր է, բայց իրանց ախնդրեցի, որ այս հերոսներին դնեն մի կողմ, նույն ուղղությամբ, բայց ուրիշ բան փորձեն ստեղծել։ Էլի բազմաթիվ տենց քննարկումներից և այլնից հետո։ Այնուհետև իրանք սկսեցին գնալ դեպի այս ուղղություն, ամեն հերոսի համար, ես ցույց եմ տալիս մեկ սլայդ, իրանք արել էին երևի ամեն մեկի համար մի 15 սլայդ այդ կարգի մանրամասն ու սրտացավ իրանց հերոսների համար, արդեն գույներով տարբերակը, և արդյունքում ստացանք մեր հերոսներին, որոնք շատերի կարծիքով ավելի լավն են, քան նախորդը ու շատ ավելի լավն են, քան իտալացիների արածը։ Զորը մեր խիզախության պահապանն է, լույսը երջանկության, պինչուն հետաքրքրասիրության և նունջը հանգստության։ Ոնց մենք փորձեցինք հայկական տարրեր մտցնել, դա անունների միջոցով, այսինքն իրանք պետք է հնչեն հայերեն, բայց իրանց պետք է հեշտ կարողանան արտասանեն օտար երկրացիք, այսպիսով զորը հզոր բառից, լույսը պարզ է, պինչուն պարզ է, նունջն էլ տենց ննջել, քնել ավելի տենց հանգստություն կողմ տանող։ Ամեն հերոսին մենք տվեցինք մատերիալ, կոնկրետ օրինակ լույսի մատերիալ, լույսը պատրաստված է մարմելադից։ տվեցինք նրանց ամուլետներ, որոնք վաճառվում են հիմա մեր խանութ սրահում, որպես իրանց խորհրդանիշ։ ստեղծելուց հետո շատ ու շատ խորացանք իրանց ամեն մեկի բնավորության մեջ ու հասկացանք, որ մեզ պետք է մանրամասն գրել, թե իրանք ինչ են խոսում, ինչ են անում, ինչ չեն անում, ինչ է իրանց թույլ կողմը, ինչն է իրանց ուժեղ կողմը,
դպրոցում իրանք ինչ են սիրում անել եւ այլն եւ այլն։ Այնքան ենք խորացել, անգամ ամեն հերոսին գարասկոպի զնակ ենք տվել, որպես պարզ մարդ, թե իրանք ոնց են լինում։ Սա մեր համար կարևոր էր, որովհետեւ մենք ունենք հերոսներ, ովքեր ման են գալի այգում, ու մեր համար կարևոր է, որ իրանք նենց վարքագիծ ցույց տան, ոնց որ գրված է այստեղ, այսինքն սրանից չշեղվում են։ Հետագայում, երբ որ ունենանք մուլտֆիլմեր, հեքիաթներ, սա էլ ավելի պետքական կլինի։ Բրենդը եւ հերոսներին ստեղծելուց հետո մենք պետք է ընտրենք համապատասխան ատրակցիոններ, որը ոչ պակաս, եթե ոչ ավելի շատ կարևոր են։ Առաջինը, որպեսզի հասկանանք, թե ինչ ատրակցիոններ ենք ուզում, մենք պետք է իդենտիֆիկացնենք մեր թիրախային խմբերը։ Առաջին եւ ավենամեծը դա ընտանիքներն են, երկրորդը դա երեխաներն են, որոնք մտնում են ընտանիքի մեջ, սակայն իրանց որպես առանձին թիրախային խումբ պետք է գոհացնել, որովհետև հետագայում իրանք են ավելի մեծ շարժիչ ուժ, որպեսզի ընտանիքները վերադառնան մեր մոտ։ Եվ երրորդը էքստրիմի սիրահարներ, արդեն կնեմ պատանիներ, երիտասարդներ կամ տարիքից անկախ ուղակի էքստրիմի սիրահարներ։ Ընտանեկան թիրախային խումբը մեր համար շատ կարևոր էր, որովհետև մենք ուզում ենք կոտրել կարծրատիպեր, մենք ուզում ենք ընտանեկան ժամանց խրախուսել Երևան պարկում, այսինքն ստանդարտ ընտանիքը գնում է մի տեղ, երեխաներին թողում են, իրանք ծնողները նստում են կաֆե կամ բանը, մեր համար այդքան էլ ընդունելի չէր, որովհետև մենք ուզում ենք ընտանիքը, ծնողները, տատիկ, պապիկները իրար հետ միասին նստեին ատրակցիոններ ու ժամանակ անցկացնեին, քանի որ դա շատ կարևոր է թե երեխայի հոգեբանության համար, թե ընտանիքի բարեկեցության համար։ Ահա մի քանի նկար ընտանեկան ատրակցիոններից Երևան պարկի։ Շատ անգամ մեզ մեկնաբանություններում հարցնում են, վստահ եմ հանդիպած կլինեք, թե ինչի ես պիտի գումար վճարեմ, եթե ես ուղղակի ուղեկցում եմ իմ երեխային Երևան պարկ։ Մենք շատ անգամ ուղարկում ենք իրանց սենց նկարներ ու ասում ենք, որ կապ չունի ինչ տարիքի եք, ատրակցիոն սիրում եք թե չէ, Երևան պարկ երբ որ գալիս եք, անտարբեր չեք կարողանում անցնել ատրակցիոնների կողքով, անկախ տարիքից, ինչպես կարող ենք տեսնել տատիկին եւ թորնիկին կամ ծնողին ու երեխային։ Մանկական ատրակցիոններ, որոնք երեխաները հիմնականում նստում են առանց ծնողների։ Մեր մեծ երկհարկանի լաբիրինտը։ Էքստրեմալ ատրակցիոններ, ովքեր մեր մոտ եղել են, գիտեն 360 աստիճան պտտվող ատրակցիոնը, գիտեն մեր գորքաները եւ դրսի նավը, որը շատերի սիրած ատրակցիոնը։ Մենք մեր տարածքը պետք է բաժանենք ըստ հերոսների ու որոշեցինք անել հետևյալը։ Եթե կտեսնեք, հիմա բաց են նարնջագույն եւ կարմիր հատվածները, օրինակ կարմիրը դա զորի հատվածն է, որովհետեւ էքստրիմա զորնել խիզախության պահապանն է, դրա համար ավելի էքստրեմալ ատրակցիոնները փորձել ենք տանել զորի դաշտ։ Ձախի վրա կարող եք տեսնել ատրակցիոնի մակետը, աչի վրա հենց ատրակցիոնը վերջնական իր տեսքով, այսինքն մենք ընտրում ենք մանրամասն ատրակցիոնները նենց, որ ըստ լինի զոնայի, ըստ զոնայի հերոսի, իրանց գույների մեջ, իրանց նկարները որպիսի լինեն, որպիսի մարդ հասկանա, որ սա լույսի զոնան է։ Սա օրինակ զորի գորկայի գծագրերը, իրականացումը։ Ամեն ատրակցիոն մանրամասն գույներով ընտրվել է։ Ինչ կարևոր հանգամանքներ կային, երբ որ մենք ընտրում ենք ատրակցիոններ։ Առաջինը հանրության սպասելիքներն էին։ Մենք շատ էինք խոսում նրա մասին, որ սա ամենամեծ տարածաշրջանի ամենամեծ թեմատիկ այգին է։ Չորրորդը դա սեզոնայնություններ եւ եղանակային պայմաններ են։ Բոլորս գիտենք, որ Հայաստանում ունենք շատ ցուրտ ձմեռներ ու տհաճ մի քանի ամիս գարնան եւ աշնանային։ Մեխանի որ չենք ուզում Երևան պարկը ամբողջովին փակ լիներ այդ ամիսներին, մենք ստեղծեցինք փակ տարածք, որտեղ համ որը կգործի ամբողջ տարի, բացի դրանից, երբ որ դուրսը անձրև է կամ երբ որ մուտք ես գործում Երևան պարկ անսպասելի անձրև է սկսում,
մեր հյուրերը գալիս են ներսի տարած, սպասում են մինչև ավարտվում է անձրևը, եղանակը մինչև ավելի բարելավվում է, ներսի տարածքում նստում են ատրակցիոններ, հաց են ուտում, նայում են ներկայացումներ եւ այլն, մինչև որ եղանակը չբարելավվի ու նորից գնում են դուրս։ Այսինքն փակ տարածքը մեր համար լուծեց երկու խնդիր։ Հինգերորդը դա վերադարձող հյուրերն են, շատ են ասում, որ զորճանքի այգիները դա վերադարձող հյուրերի բիզնես է, հատկապես մեր համար, որ մենք չունենք ցավոք սրտի այդքան մեծ տուրիստների քանակ, ինչպիսիք օրինակ Փարիզը կամ նույն Հոլանդիան, այնտեղ ավելի մեծ զանգվածը կարող են կազմել օտար երկրացիները, բայց մեր մոտ առաջինը պետք է լինի շատ-շատ բարձր սպասարկում, որպեսզի մարդիկ ուզենան վերադառնան, եւ երկրորդը պետք է ամեն տարի ունենանք նոր ատրակցիոն, նոր ներկայացում, ինչ որ մի բան, որ մարդուն կարողանանք վերել հետ։ Իհարկե մենք գիտենք, որ երեխաները հարաբերական ավելի անկուշտ են, կարելի ասել, ու կարող են 30 անգամ մի ատրակցիոն մի վայր գալ, բայց մեծերին պետք է համոզել, որ այ տեսեք, մեր մոտ կա այս նոր ատրակցիոնը, հիմա որ գաք, նոր էմոցիաներ կզգաք։ Երևան պարկը մենք ասում ենք միշտ, որ մենք վաճառում ենք էմոցիաներ ու հիշողություններ։ Մենք չենք վաճառում ժամանց, մենք չենք վաճառում չգիտեմ ատրակցիոններ, մենք վաճառում ենք արդյունքը, որը էմոցիաներն ու հիշողություններն են։ Ընդ որում էմոցիաներ համ փոքրիկների համար, համ մեծերի համար, համ ինչը որ մենք սիրում ենք ցույց տալ մեծեր եւ փոքրերը իրար հետ։ Եթե ուշադրություն դարձնեք, չգիտեմ, երևում է թե չէ, որ բոլոր մարդկանց դեմքերին կա ժպիտ։ Մեկին մի քիչ ավելի ծիծաղելի, քան մնացածին։ Ով եղել է Երևան պարկում, սա նկատած կլինի, կապչունի իրանք ատրակցիոնների վրա են, կապչունի իրանք տարածքում զբոսնում են, մարդիկ կտրվում են իրականությունից ու մարդիկ լսվում են դրական էմոցիաներով, ու սա է մեր աշխատանքի ամենամեծ գնահատականը։ Սա Երևան պարկի տարածքն է 2018 թվականի հոկտեմբերին, սա 2019 թվականի հոկտեմբերի արված նկար է, երբ որ նոր էինք կառուցում ներսի հատվածը, արդեն լիճը կար։ Սա 2021 թվի հունվարի նկար է, շատ գեղեցիկ էր Երևան պարկը ձմեռով, արդեն մեծ մասամբ ատրակցիոնները տեղադրված էին այստեղ, եվ սա արդեն հունիսի նկար 2021 թվականի։ Նույնը ու շատ ավելի իմ համար հետաքրքիր ներսի տարածքն է, սա 2020 թվականի մարտի նկար է, սա 2020 թվականի դեկտեմբերի, ու սա արդեն 2021 թվականի մայիսի։ Եթե համառոտ, այսպես է հեքիաթը դարձել իրականություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Շուկան։ Այս մեծ պրոյեկտի ընթացքում որն է եղել ամենադժվարին խնդիրը, էտապը, որը ինչպես արդյունքն է հոշում, արդեն հաղթահարել եք։ Շատ լավ ու դժվար հարց եք տալիս իրականում։ Երևի թե ու կասեմ ամենահաճելին, որ հաղթահարել ենք ու ավելի շատ հաճույքն ենք ստացել դրանից, նաև որ քչերն էին հավատում։ Սա վերաբերում է նաև օտար երկրացի մեր գործընկերներին, երբ մենք առաջի անգամ գնացինք, մասնակցեցինք տարբեր էքսպոներին, մենք ինչ-որ երրորդ կարգի երկրից ու փորձ կարելի ասել բացարձակ չունեցող մարդիկ էինք, ու իրանք նենց կազմակերպությունների մեջ էին աշխատում, ովքեր աշխատում են նույն Disneyland-ի հետ, նույն Six Flags-ի հետ եւ այլն եւ այլն, ու սկզբից թե նրանք, թե տեղի հայերը, այսպես ասած, թե նույն բանկերը կլինեն եւ ուրիշները կլինեն, մեզ շատ թերահավատոնեն են մոտենում։ Չգիտեմ, դժվար էր դա թե ավելի մոտիվացնող, բայց ամեն դեպքում վերջում, երբ ստացվեց, ամենահաճելին դա էր։ Շնորհակալություն։
նախ շնորհավորում եմ հիանալի պրոյեկտի համար, որովհետև Հայաստանի համար շատ մեծ գործ է կարել։ Իմ հարցերից մեկ այն էր, թե ինչու դուք նշեցիք, որ հենց պետք է լիներ Երևանի անունը, որ ամբողջ աշխարհում հայտնի լիներ։ Ինչու հենց ատրակցիոններ ստեղծելու գաղափարը եղավ և հենց COVID-ը խանգարեց ինչ որ բանով վերջնաժամկետը հենց 2021 թվականներ, թե ավելի շուտ պետք է լիներ։ Շնորհակալություն։ Ինչու հենց ատրակցիոններ, որտեղ մեզ շատ դուր էր գալիս տալ մարդկանց էմոցիաներ, ինքը շատ դերական բիզնես է, մենք ունենք Երևան պարկի ավելի փոքր տարբերակը, որը Զազալենդն է Պապլավոկի այգում, ու այնտեղից իրականում մենք սկսեցինք փոքր քայլերով, այնուհետև մեր շատ հավանեցինք այս բիզնեսը ու որոշեցինք անել ավելի մեծ պրոյեկտ։ Նաև Հայաստանում չկա նման բան, տարածաշրջանում չկա նման բան ու շատ պետքական էր մեր ժողովրդի համար, թե երեխաների և թե մեծերի, լինի վայր, որտեղ կարող են կտրվել իրականությունից, կարող են հանել իրենց մեջից այդ բացասական ու կուտակված էմոցիաները։ Մի այսպիսի հարց, քանի որ նկատեցի, որ շատ հայկական տարրեր եք փորձել օգտագործել, անունից սկսած մինչև հերոսների ընտրության հարցում, մի այսպիսի հարց, միակ բան է, որտեղ չեք վստահել հայերին, ասեմ, բրենդինգի հարցում, ինչ եք ընտրել միջազգային կազմակերպություններ, ոչ հայկական, միգուցե փորձն է ցույց տվել, որ չեն ստանա այն ամենը, ինչ դուք եք ցանկանում, կամ չգիտեմ, այսքանը, շնորհակալություն։ Առաջի փորձը վստահել ենք իտալացիներին, բայց այն ինչի արդյունքը որ ունենք, արել է հայկական կազմակերպություն։ Մայֆցիկան դա հայկական կազմակերպություն։ Հարցերից այսքանը եւ պարոն Ուշիկյան, վերջի հարցը ես կուզենայի ձեզ ուղղել, այ Երևան պարկից հետո ձեզ սկսեցին ասոցացնել այն մարդու հետ, ով որ երազանքների կատարեացում, այ ինչ խորհուրդ կտաք։ Բավականին շատ երիտասարդներ են նստած, ովքեր ունեն երազանքներ եւ հավատում եմ, որ ապագա բիզնեսմեններ են շատ, այ ինչ խորհուրդ կտաք երազանքների հետ կապված։ Եթե հնարավոր է մի քանի, առաջինը սկսել փոքրից, ոնց որ արդեն նշեցի, մենք ունենք Զազալենդը, որը Երևան պարկի ավելի փոքր տարբերակն է, եթե ինձ 2016 թվականին ասեին Երևան պարկի պատմեին նրա մասին, թե ինչ ահռելի աշխատանք պետք է տարվի, շատ հնարավոր է ես վախենայի։ Առաջի խորհուրդը սկսել փոքրից, երկրորդը մի քիչ կարող է կլիշե հնչի, բայց եթե դու հավատում ես, ուրեմն դա գործի կեսն է, ոնց որ նշեցի, շատ քչերն էին հավատում ու մենք մեր հավատքով ինչ որ տեղ համոզում էինք մնացածին, այսինքն երկրորդը հավատալ, երրորդը ինչքան էլ հեքիաթ, երազանք եւ այլն շատ ռոմանտիկ ու հաճելի բառեր են, բայց իդեան պետք լինի պրագմատիկ, այսինքն դու պետք է սառը գլխով իջնես աշխարի վրա եւ հասկանաս։ Մեր դեպքում դա որն էր, մենք կարող ենք չունենայինք 23 ատրակցիոն, կարող ենք ունենայինք 10 ատրակցիոն, ավելի մեծ, ավելի մեր համար հաճելի, բայց հասկացանք, որ ավելի նպատակահարմար է սենց սկսել, մի քիչ ավելի սրեդնի սենց ասած ատրակցիոններից, հետագայում ավելի աճել, այսինքն պետք է նայել ինչն է իրագործելի ու չընգնել շատ հեքիաթ երազանքների հետևից։ Շնորհակալություն։ Երևան պարկի համահիմնադիր Գագիկ Նուշիկյան, շնորհակալություն ձեզ։ Լավ ելույթ։